Եկել եմ Չանգանի ավտոսրահ Չինաստանում, որ այն նոր դուրս եկած Q06-ը մի հատ նկարեմ։ Տեսնենք կլինի արդյոք ստեղ այդ Q06-ից, գնանք նայենք։ Էս է, հրաշքը ստեղ կանգնած է։ Չանգան Q06։ Այս ավտոմեքենան դեռ նախավաճառք է, դեռ գին չկա։ Հավանաբար կսկսի վաճառվել երևի այս տարվա վերջ, մյուս տարվա սկիզբ Հայաստանում։ Իսկապես շատ գեղեցիկ ավտո է։ Հո ոնց որ ասել էի, կարծում եմ մյուս տարի այս ավտոն լինելու է տոփ Հայաստանում։ 6-ի մեջն է, իր ներսի հագեցվածությունը շատ նման է A06-ին, դե ինչպես իմ աբզորից տեսել եք, A06-ը շատ ուժեղ հագեցած ավտոմեքենա էր։ Ստեղ կա էկրան, պանորաման ամբողջական չէ, երկու կտորից է, զրոական գրավիտացիա, ատաման կա, մասաժներ, լիքը դինամիկներ։ Եկեք մի հատ դիմացի հատվածը նայենք, կապոտի տակ ինչ կա։ Այսքան մեծ բեռնախցիկ դիմացի հատվածը հետաքրքիր է նայել։ Նոր ավտոները արդեն բոլորը այս ռուշկեքով են արտադրվում։ Տեսեք, ծխում են ավտոսրահի ներսում, Հայաստանում սենց բան չես տեսնի։ Չանգան Qiyuan Q06-ի մասին ասեցին մոտավորապես սեպտեմբերի 4-ին, հավանաբար արդեն գներ կլինի։ Այս հաշվարկով այս տարվա վերջ կամ մյուս տարվա սկիզբ, ավելի շատ այս տարվա վերջ հնարավոր է իրանից ունենալ արդեն Հայաստանում։ Գները ունենանք, առաջարկները կանենք եւ կսպասենք ձեր պատվերներին։ Ինքը նույնպես լինելու է եւ հիբրիդ, եւ էլեկտրական։ Իմ իմանալով հիբրիդը լինելու է հենց մեր իմացած դիպալների նման, այսինքն մաքսազերծումը թանկ չի լինելու։ Գները մոտավոր դիպալ է 07-ի նման պլյուս մինուս, այսինքն թանկ ավտո չի լինելու։ Դե ինչ կարծիք ունեք այս ավտոյի մասին, գրեք կոմենտներում, հավանեցիք թե չէ։